Եկամուտների հաշվառման և գանձման վարչությանը սկողական 281 ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ Հայաստանի Հանրապետության ոստիկանության բազայում առկա առանց համապատասխան ձիաուժի թվով 4700 ավտոմեքենայի համադրումը Հայաստանի ավտոապահովագրողների բյուրոյի բազայի համադրման ուղղությամբ եկզեկուցել։ Անկախապես մեր կողմից այս պահին տրված ծրագրային լուծում եւ այդ ավտոմեքենաների հետ կապված յուրաքանչյուր գործակ արգելափակված է, այսինքն քաղաքացին որևէ գործակ իրավունք չունի անելու եւ առանց համադրումը եւ ժողկտումը կատարելու։ Միաժամանակ կատարվում են աշխատանքներ եւ ապաբյուրոյի եւ ոստիկանության հետ ժողկման ուղղությամբ եւ երկու օրվա ընթացքում դա կավարտվի եւ ձեզեկուցվի։ Շատ բարի, կարևոր է սկսենք հանրապետությանը մեկ շաբաթով երկարաձգին։ Մեկ է ձեր հսկողական 175-ի շրջանակում կխնդրեի ձեր միջնորդությունը բարեկային ծառայության և ճանապարհային ոստիկանությանը ներկայումս իրականացող ուժեղացված ծառայության շրջանակում առավել մեծ ուշադրություն դարձնելու ավտոտրանսպորտային միջոցների տեղծնություն անցնելու։ Մենք ցավոք սրտի ունենք բարեկային դեպքերի աճ ավտոտրանսպորտային միջոցների պատահարների, երբ կողմերից մեկը կամ նույնիսկ երկուսը տեղծնություն չեն անցել։ Շատ բարի, այդ մենակ բան չի, անցած օրը մեզ Գյումրին ոստիկանություն տուգանել է, պարոն Մեժլումյան, մեր քաղաքապետարանի ենթակայության տակի ավտոմեքենաների տեխնիկական սպասարկման հետ պրոբլեմ ունենք, չգիտեմ մեր ավտոմեքենաներից որ մեկն է ոստիկանությունը տուգանել է, հասկացեք էդ ոնց ալնում, որ չենք անում։ Ոստիկանություն ինչ-որ բան ունեք ասելու այդ մասով, ինչ աշխատանքներ եք անում։ Հետո ապան եք Գյումրիում իմացանք, որ անում են, մեզ հաստատ տուգանել են, էլի Երևանում չգիտեմ։ Երևանում է, Գյումրիում է, լոր բանադրում են մենք, հետո ապան եք։ Եկեք սենց պայմանավորվենք, յուրաքանչյուր շաբաթ զեկուցեք, թե Երևանում քանի նմանատիպ դեպք եք ունեցել, քանի տուգանք եք ունեցել։ Տեղզնման հետ կապված։ Հա՞։ Տեղզնումների։ Այո, տեղզնումների հետ կապված։ Այդ որպես հանձնարարական ֆիքսեք։ Այո, մենք այս պահին նաև խնդիր ունենք ռեցիդիվների հետ կապված։ Ինչերի՞։ Տվյալ իրավախախտումը երկու և ավելի անգամ կրկնելու դեպքում, որ տեղզնություն չի անցնում, մեր մոտ ընդամենը տուգանվում է նույն գումարը 20,000 դրամ, ու ինքը որևէ ազդեցություն չի ունենում բալային համակարգի վրա։ Իմ կարծիքով ինքը, քանի որ ավելի մոտիկա ոչ սթափ ավտոմեքենա վարելուն, այսինքն երկու դեպքում էլ ավտոմեքենայի վրա ինքը ազդեցություն չի ունենում, ավելի նպատակարմա մեր համար, օրինակ, քննարկել հնարավորությունը։ Հասկանալ է, հետաքրքիր բան եք ասում, տրանսպորտի վարձություն մի հատ վերելություն իրականացրեք, իրավաբանական վարձության հետ աշխատեք, օրենսդրական նախագիծ ներկայացնենք, ուղարկենք կառավարություն, քննարկման դնենք այդ հարցը։ Պարոն Ջանգիրյան, այդ հարցին ընդգրկված եղեք, հասկացեք ինչ ենք անում, այդ որպես հանձնարարական ֆիքսեք։ Քաղաքապետի առաջին տեղակալ Հովհաննեսյանին մշակույթի վարչությանը սկողական 283 ուսումնասիրել Երևանի քաղաքապետարանի ենթակայության երաժշտական դպրոցների համար միասնական քննությունների մոդել ստեղծելու հնարավորությունը, ներկայացնել առաջարկ աշխատանքը։